Եթե մարդը բախվել է որևէ խնդրի, անկախ նրանից դա իր մեղքով է, ում մեղքով է, դու առնվազն պատշաճ պետք է իրեն բացատրես պատճառները, փորձես լուծումներ գտնել, եթե հնարավոր չի լուծումներ գտնել, որովհետև կարող է պարզապես նրա ցանկացածը օրենքից դուրս լինել, պարտավոր ես բարեհամբույր բացատրել։ Հիմա այնտեղ առողջապահության նախարարությունում ես ինչ որ չափով, իհարկե բազմաթիվ կրիզիսների միջով անցնելով, այդ խնդիրը դրել էի։ Ընդ որում ես մի քանի դեպքերում անձնական, այսինքն շփումներով, մի քանի դեպքերում, ներողություն որ ընդհատեցի, ես համոզվել եմ դրանում։ Հիմա մարդիկ զանգում էին, խնդրի լուծում էին ստանում։ Հա, հիմա նույնը փորձում ենք այստեղ անել, այստեղ մի քիչ կառուցվածքային փոփոխություններ էլ ենք անում եւ նաեւ հզորացում, այսինքն մարդիկ պետք է ավելացնենք, որ զանգեր չմնան չպատասխանված, եւ նաեւ խնդիր եմ դնելու, որ եթե չպատասխանված զանգ կա, հետ զանգ արեմ, որովհետեւ կարող է միանգամից շատ մարդ զանգեն, բայց նաեւ մեր աշխատանքի արդյունքը ի վերջո պետք է բերի մի կետի, որ հնարավորինս քիչ զանգեր լինեն թեժ գծի։